իրար հետ ծափերով ողջունենք բոլոր մասնակից խմբերին, որովհետև ես գործնականում ամբողջ միջոցառման ընթացքում հրապարակում էի, ներկա էի և շատ մեծ հետաքրքրությամբ հետևում էի։ Ես ուզում եմ մեր ժյուրիի անդամներին շնորհակալություն հայտնել, ովքեր ճիշտ ընտրություն են կատարել, և հիմա նաև համոզված եմ, որ հանդիսատեսի քվեարկության և ժյուրիի որոշման արդյունքում կհաղթեն լավագույնները, և մենք լավագույններին և ոչ միայն լավագույններին կտեսնենք առաջիկայում։ Իմիջիայլոց մեր այսպիսի գաղափար կա, որ տարեվերջին մենք Վարչաֆեստի լավագույն մասնակիցների մասնակցությամբ գալա համերգ կազմակերպենք, որտեղ դեռ չգիտեմ, բայց կարծում եմ դա լավ կլինի, որպեսզի այսօրվա միջոցառումը նաև զարգացում ստանա։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ Գեղարքունիքի մարզին այս միջոցառումը, այս փառատոնը հյուրընկալելու համար։ Եկեք Գեղարքունիքի մարզին բարձր ծափեր։ Վարդենիս խոշորացված համայնքին բարձր ծափեր։ Եվ իհարկե Սևան Մարտունիին էլ ում եք ուզում ծափեր։ Բոլորին, բոլորին։ Սևանին էլ, դե Գեղարքունիքի մարզի մեջ է, և նաև Սևան Ֆեստիվալ Սիթի, անունը ճիշտ ասացի, Սևան Ֆեստիվալ Սիթիին բուռն ծափերով, որ այս լավ միջավայրը ստացել են, և հետաքրքիր է, որ իհարկե այստեղ Սևան Ստարտափ Սամիթն է արդեն տեղի ունենում երկրորդ տարին, եթե չեմ սխալվում, և երեկ ես հիշում եք, Սևան Ստարտափ Սամիթը ուրիշ տեղում էր կայանում, մյուս փոքր Սևանի ափին էր կայանում, հետո քննարկումների արդյունքում որոշում կայացվեց այս տարածքը հատկացնել, և ես կարծում եմ հրաշալի հրապարակ է ստացվել ամենատարբեր միջոցառումներ անցկացնելու համար, և հույս ունեմ նաև բացի համերգը լավ ժամանակ եք բոլորդ անցկացրել, և շնորհակալ եմ բոլորիդ ձեր ներկայության համար։ Եվ շնորհակալ ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, մեր բոլոր գործընկերներին, ովքեր մասնակցություն են ունեցել այսօրվա փառատոնի կազմակերպմանը, և այսօրվա հրաշալի օրը համոզված եմ հրաշալի ավարտ կունենա այն պահին, երբ որ մենք մրցանակակիրներին կպարգևատրենք և իհարկե նաև Գրանդ Պրի մեծ մրցանակը ստացողը նորից ելույթ կունենա մեր ծափահարությունների ներքո։ Իսկ հիմա իհարկե վարչաբենդը չէր կարող չօգտվել այս հնարավորությունից, և եթե դեմ չեք, վարչաբենդը ելույթ կունենա ձեզ համար։ Այսօր մենք երեք պատրաստ է վարչաբենդը, հա, թող դուրս գան բեմ, արդեն պատրաստվեն մինչև։ Այսօր մենք երեք երգ ձեզ կներկայացնենք, մեկը գիտեք, Իրական Հայաստանը, որը արդեն ահագին երկար ժամանակ նվագում ենք, ևս երկու երգ, այսինքն առաջի երգ կոչվում է Իրական Հայաստան, երկրորդ երգը կոչվում է Իմը, և երրորդ երգը իմիջիայլոց ինձ հետաքրքիր է, հա, իմ սերունդը շատ լայնորեն այդ խաղը խաղացել է, հիմա ինձ հետաքրքիր է, օրինակ, բլոտ, ո՞վ է խաղում բլոտ։ Իսկ երիտասարդները բլոտ հիմա խաղում են, թե չէ, հա։ Մեր երրորդ երգն էլ նվիրված է բազար բլոտին, հույս ունեմ ձեզ դուր կգա այդ երգը, և այսպես խնդրում եմ դիմավորեք վարչաբենդ։ Այս բեմն էլ մինչև հասնեն, մինչև կազմակերպեն։